Եղանակի պատճառով քաղաքում բոլոր շինարական ծրագրերն ընդհատված են եւ վերսկսվելու են մարտից։ Մեծ թափով կվերսկսվի Տաշիր բարեկորցական հիմնադրամի կողմից կառուցվող մանկապարտեզի շենքի շինարարությունը։ Նույնպես դադարեցված ԱՄՇ մարտի դպրոցի աշխատանքները նորից մարտի 1-ից այդ պետական սոց հիմնադրամի միջոցներով կառուցվում այդ ԱՄՇ մարտի դպրոցը ու կսկսվի համար 4 դպրոցի վերանորոգման աշխատանքները։ Առաջիկայում քաղաքում սպասում են մի շարք շինարական ծրագրեր, ասում է Ալավերդու քաղաքապետը։ Հրատապ միջոցներով նախատեսված է բազմաբնակարան շենքերի տանիքների նորոգում, թե քանի շենքի տանիք կնորոգվի եւ հրատապ միջոցներով բացի տանիքներից այլ ինչ ծրագրեր կիրականացվեն, առայժմ հայտնի չէ։ Այսինքն դեռ որոշակի ամփոփած չէ այդ ինֆորմացիան, մենք մի քանի բան ենք ներկայացրել, իմի կտեսնենք գումարի չափը ինչ կամատրվում Ալավերդի համայնքին, որպեսզի հասկանանք ինչ աշխատանքներ են կատարում։ Մեր մոտ առաջնահերթությունը տրված է տանիքներին, որովհետև շենքեր ունենք, որ տանիքների վիճակը վատ է։ Քաղաքապետի խոսքով միջոցներ հատկացնելու դեպքում նախատեսվել է քաղաքում նվազագույնը 4 տանիքի վերանորոգում կատարել։ Թիվը կախված կլինի հատկացվող պետական միջոցներից։ Առաջիկայում քաղաքի 2 դպրոցները կունենան նաև սմարտ դասասենյակներ։ Շինարարական աշխատանքները նախատեսված է սկսել մարտից։ Սաատ նովա դպրոցում, մեկ էլ համար 2 դպրոցում նորից կսկսեն շինարարական աշխատանքներ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։